Սիրելի բարեկամներ, բարի երեկո բոլորիդ։ Երեկ մենք կարսում նշում էինք մեր խմբի անդամներից մեկի տարեդարձը, այսօր էլ մուշում նշում ենք մեր խմբի անդամներից մյուսի տարեդարձը, այսինքն անուններով նշեմ երեկ պարոն Գևորգի տարեդարձներ, այսօր Մավրիկի տարեդարձը, հիմա փորձենք անակնկալ անել, նո՞վ, տեսնենք ուրում ենք լույսերը մարել, մենք մուշում ենք իմիջայլոց, ծակումով հայ մարդու ռեստորանը։ Իչատալ վերայդ, չատալ։ Վաղնել, այսպես նաև մենք հրաժեշտ ենք տալիս ամրանը, ես ձեզ ասացի մի քիչ առաջ, բացի ծնունդից, նաև ամրան վերջին օրն է, իսկ վաղը սպասեք աշնան առաջին օրը, նաև մեր խմբի անդամներից մեկի ծննդյան տոնը, պիտի աղթամարում նշենք, աղթամար կոնյակով, այնպես որ կհետևեք մեզ, խնդրում եմ, ահա, օպա, ևե, Այո, այո, Մավրիկ մոտեցեք, Մավրիկ ջան, դեպ չեք մոմերը, երազանք պահեք, շնորհավոր, շնորհավոր, սա մեր անակնկալը ձեզ, այո, իմ սիրելի խումբը, այո, այո, կեցեք, չելու պաչը նկարեցի, դե լավ, լույսերը հիմա կվառեն, մենք լույսերն անջատել էինք, այո, ընթրիքից հետո որոշեցինք թեյել, այսպես, ոնց ենք սիրելիներս, շատ լավ, այո, շատ լավ, մուշում, այո, ես լեմ շնորհակալ, շատ շնորհակալ եմ, մուշում, բոլորը շատ լավ ենք մեզ զգում, տեսեք ինչ լավ վայրում ենք այս պահին, այն հրաշալի եղանակ է, բացօթյա, այո, հրաշալի տեղ է, չէ, հանգստացանք, լույսերը վառեցին, դե լավ, դե թեյենք, հիմա կասեմ կկտրտեն, կթեյենք, հետո կգնանք կզբոսնենք մուշ քաղաքով, եղավ, դե լավ, շնորհակալ եմ բոլորիցդ, կարծ ուղիղ եթերով միացա, վաղ աղթամարում ավելի երկար ուղիղ եթերով կմիանամ, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ, շնորհակալ եմ, որ մասնակից դարձաք մեր ուրախությանը, լավ մնացեք, բարի գիշեր եմ մաղթում բոլորիդ, մինչ վաղը, նորից եմ ասում վաղ աշնան առաջին օրը, մենք պիտի սիմվոլիկ վայրում դիմավորենք, հետևեք մեզ, ամենայն բարիք բոլորիդ, գուցե այս գեղեցիկ տեսարանով ավարտել, ովքի, այսպես էլ ավարտել, շնորհակալ եմ,